Ուղիղ 5 տարի է, որ Փաշինյանի ցանկացած հանրային միջոցառում կազմակերպվում է վարչական ռեսուրսով։ Լավ, նրան չի հետաքրքրում իր իրական աջակիցների թիվը։ Չի ուզում փորձ անի հասկանալու իր հետևում քանի հոգի է մնացել։ Կարող է էլի մի օր փորձի, ուղերձով հանդես գա, ասի ժողովուրդ ջան, ով ինձ վստահում է, եկեք այսինչ պուրակում միտինգ անենք, կատակ չեմ անում, դա շատ կարևոր է, որ իմանաս, եթե ասենք վաղը հայտնվեց բանտում, ինչը մեկ է, վաղ թե ուշ լինելու է, քանի հոգի կարող է գնալ ակցիա հանելու քեզ համար, դատական նիստի մասնակցել։ Այսօրվա վարչական ռեսուրսով հավաքվածները չեն գալու հաստատ, մարզպետարանի աշխատողները չեն գալու, ուսուցիչներն էլ չեն գա, դեպուտատներդ էլ չեն գա, նրանք քոնը չեն, Նիկոլ։ Մի երգ ունեիր, է, դու մենակ չես, մենակ չես, մենակ չես։ Հիմա մի երգ էլ ես ունեմ քեզ համար։ Դու մենակ ես, մենակ ես, մենակ ես։ Կան մարդիկ, որոնք մի հարցազրույց են տալիս, տակը լցնում են մի 200,000 դիտում ու իրենց վստահություն ներշնչում, թե հարգված են։ Նիկոլը այդ օրին է։ Գոնե ինքդ քեզ համար ճշտիր քո իրական ռեսուրսը։